Շատերը ասում են, շատ ենք մենք քաղաքական խոսույթներից խոսում։ Շատ ենք մենք խոսում տնտեսական հարցերով, չենք խոսում ինչ է կատարվում քաղաքականության մեջ, չենք խոսում իշխանության քայլերից։ Ժողովուրդ, ինչ խոսամ իշխանության քայլերից։ Երեկ այստեղ էր Հայաստանի վարչապետը։ Այստեղ իմ հիշելով, կամ այստեղ Անգեղակոթում, կամ Կոռնիձորում, Գորիսում, ինքը հայտարարություն արեց, ասեց՝ Արցախը երբեք մերը չի եղել։ Լսել եք էդի։ Ժողովուրդ, այս հայտարարության մեջ մեկ շատ վտանգավոր բան կա։ Շատ վտանգավոր։ Գիտեք ինչն է։ Եթե Հայաստանի կառավարիչը, կառավարությունը ասում է, որ Արցախը երբեք հայկական չի եղել, ուրեմն Արցախ զորակոչված ժամկետային զինվորական ծառայություն անցած զինվորները քրեական հետապնդման կարան ենթարկվել, որպես օտար երկրում զորակոչ անցած զինված խումբ։ Այդ դրանով են վտանգ ներկայացնում իր այս հայտարարությունը։ Ինքը, այ մարդ, մի խոսա Արցախից, տվել ես, մի խոսա, էլ վնաս մի տուր։